Zoriev gol! Megzelo! Ուլյակով փոխանցում, արված եւ գոլ։ Գոլ Աշիկը բացված է, արվածելու համար լիներ Վահագն Այվազյանը, արված գոլ! Միան լավ շրջվեց, փոխանցումն է լավ ներ, կոբսար եւ 1-1. Ոչ-ոքի Մինաքսանինը միավորում արված եւ գոլ! Եվգենի Կոբսար եւ գոլ! Կինազոկար լավ փոխանցում էր եւ 4-2! Գնային նրա պարակ, փոխանցում էլ եղավ, արված եւ գոլ։ Եվգենի Կոբզար երկու փոխանցում է Գլիշիչ, բանգավոր է Կոբզար, արված եւ գոլ։ Բացակարգ փոխ ցուցադրել, վտանգավոր դրություն է, արված 3-0, Կոբզարն է դարձել երրորդ գոլի հեղինակը։ Բանացի լավագույն ռմբարկուն այս պահին տեսնենք, հարված, հետ է մղում, երկրորդ փորձից հարված եւ գոլ։ Կոբզարը նրա դեմ, հարված եւ գոլ։